Ոմանց համար առաջին, իսկ Գագիկի ու Թորգոմի համար զինծառայության վերջին օրը բացվեց համաձայն ծառայական օրակարգի։ Տղաները ակնում են զինվորական ամսգեստն ու վերջին անգամ արդարում զինվորական անկողինը։ Շատ լավ հիշողություններ եմ ունենալու։ Մանավանդ բարձի հետ, շատ փափուկ է։ Տանը չէի խնամում, դենս մաման է հիմնականը, բայց ստեից հետո խնամ եմ արդեն, նորմալ կլինի էլի, ինձ թվում է դրանով եք ուրախացնում ես։ Արևի առաջին ճառագայթները նոր են լուսավորում շարահարապարակը, իսկ զորամասում արդեն երրում է ծառայողական առօրյան։ Ոչ մի բառ փոքրտապե։ Զինվորական խրողդ քայլքով ու միակուր շարքով զինվորները քայլերը ուղում են դեպի զինվորական ճաշարան։ Սահմանված ժամին տղաները կիսում են նախաճաշը, բերիշում մայրերի պատրաստած սիրած ճաշատեսակները։ Մեր հերոսները նույնպես մտովի թերթում են մայրերի ճաշացանկն ու դրանցից ընտրում լավագույնը, այն, որը համտեսելու են այսօր երեկոյան։ Կարտոֆիլով ժարիտը։ Առաջինը ասել եմ, որ հայկական տոլմա պատրաստեմ։ Տնականը ուրիշ է, էլի ստելի համով է, շատ լավ է, բայց ասենք մամայիս արկածը ուրիշ է, էլի։ Թորգոմն ու Գագիկը մարզիկներ են, երկուսն էլ պատվով են ներկայացել մեր երկիրը ազատ ոչի ժամարտի և կարատեի աշխարհի առաջնություններում։ Նկատում են ծառայությունն ու հատկապես մարտական արտապահությունը կոփել ու ամրապնդել են իրենց մարզական ոգին, դարձրել անպարտ, ավելի նպատակասլաց ու վճռական։ Շատ բան է տվել բանակը, թե կոֆացություն, թե այդ կարոտի հաղթահարումը, այդ որ գալիս ես, այդ վաղ ես նշանակությունը դեր զգում բանակի, որ եթե դու չլինես, հաստատ ոչ մեկ չի լինելու էր, ասենք որ պահի մեր սահմանները։ Ամեն ոս բարձրանոց ավելի ու ավելի էր գուշադի դառնում, ավելի էր զգոն դառնում, որ գիտես մեջքի հետևում քո տնեցիքն են, քո տունն է սպասում քեզ։ Կարևորությունը, որ այդ գործը դու անում ես հայրենիքի համար, դա շատ բարձր է էլի ամեն ինչից, շատ լավ զգացողություններ էր էլի ու միշտ կհիշվի։ Ոգին ձեզ։ Զորամասի հրամանատարն ու բանակային ընկերները տղաներին հրաժեշտ են տալիս ինչպես հարկն է։ Տուն ճանապարհում հանդիսավորությամբ մաղթում աջակցություններ կյանքի նորեջը հպարտ ու նոր երանդով սկսելու համար։ Գագիկ Անդրանիկի Ակուլյան։ Իմ եւ ողջ անձնակազմի անունից շնորհակալություն եմ հայտնում քեզ եւ շնորհավորում եմ զորացրման կապակցությամբ։ Թորգոմ Նուրայրի Ասատրյան։ Քեզ եւս շնորհակալություն եմ հայտնում բարեխիղճ ծառայության օրինակելի վարքի համար։ Ծառայում հաստատ։ Ստանալով զինգրկույքներն ու պատվոգրերը, տղաները քայլեր ուղում են դեպի զորամասի դարպասները։ Նրանց կողքին ծառայակից ընկերներն են, որոնց հետ կիսել են բանակային հացն ու անցկացրել ծառայողական առօրյան։ Կայացելի բրև քաղաքացի ու տղամարդ։ Երբեք չեմ մոռանում ընկերներին, ծառայության իմ սպաներին, իմ ապրած օրերը, լավ օրերը։ Միանշանակ բանակային ընկերը տարբերվում է, հաստատ շարունակվելու է քաղաքացիական ընկերանքում ընկերությունը։ Ճանապարհ դեպի հարազատ օջախ, տղաները տուն են վերադառնում խոհերով ու մտորումներով։ Մտքում հրամանատարների խորհուրդներն են ու այդքան սպասված հանդիպումը ծնողների ու հարազատների հետ։ Արդեն զգացողությունները ավելի են շատանում, կարոտը սկսում եմ առնել արդեն, սպասում եմ ամայիս, երբ պետք է գրկեմ։ Շատ եմ պատկերացրել այս օրը, 2 տարի պասել եմ այս օրվան, զգացողությունները շատ լավ է, ուրախությունը մեծ, ու սպասում եմ, պետք է հասնեմ հարազատներից գրկեմ։ Տիկին Անեիտը խոստովանում է, օր չի եղել, որ չմտածի մարտական ծառայության մեջ գտնվող որդու մասին։ 2 տարի շարունակ իրենց ընտանիքում կենացները սկսելու ավարտվել են նույն մաղթանքներով։ Սահմանին կանգնած զինվորներին զգոնություն, բոլոր զինվորները առողջ լինեն, պատվով ծառայեն և վերադառնան հայրենի օջախներ։ 2 տարվա ընթացքում շատ մեծ փոփոխություն կա, ավելի շատ մեծացել, ավելի ինձ համար մեծ հպարտություն է, որ իմ զավակս այսպես տունա վերադարձան։ Բանակային կյանքը այժմ արդեն անցյալում է, ժամանակն է մտածելու ապագայի մասին, իսկ անելիք իրոք շատ կա։ Գագիկը պետք է շարունակի սպորտային կարիերան, տարիներ անցել ընտանիք կազմի, հետո բանակ ճանապարհ իր զավակին։ Հաջորդ հաղթանակների ժամանակ արդեն ոչ միայն ինձ եմ ներկայացնում, այլ իմ երկիրը և բանակը, ու մեր բանակի հայ զինվորի անունը միշտ բարձր եմ պահելու։
Ռոպեներ անց սպասված հանդիպման բերկրան կապրեց նաև Թորգոմը, սակայն ոչ թե տանը, այլ Երևանի Սուրբ Սարգիս եկեղեցու բակում։ Հիշարժան այդ օրը նա դարձավ սանիկի փոքրիկ Ալեքսի կնկահայրը, զինվորական համազգեստով կանգնեց խորանի առջև, օրինակ ու ոգեշնչման աղբյուր դառնալով հայրենիքի ապագա պաշտպանի համար։ Երկու տարի սպասել եմ, որ գամ մորս գրկեմ, հիմա մեծ հանգստություն եմ զգում։ Մամայիս տված խոստումը կատարեցի համփորձանք եկա ասա իրեն։ Բանակը ինձ տվեց ավելի ինքնավստահ լինել, ավելի ավացարակշռված ու վճռորոշ քայլեր անում։ Ներսես Սիվանյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։